Բարի լույս բոլորիդ, Տերը օրհնի և զորացնի ձեզ, Տերը շնորհք տա ձեզ և իր ողորմությունը հեղի ձեզ վրա։ Ուզում եմ ծառայությունը սկսել մի կարճ պատմությունով։ Մի արշավախումբ իրենց ուղևորությունից հոգնած փորձում էին հասնել մի աղբյուրի, որից սառնորակ ջուր էր բխում։ Բայց մինչ այդ նրանք երկար ճանապարհ ունեին անցնելու, իսկ ճանապարհն ուղեկցվում էր փշոտ ծառերով ու թփերով։ Ուղին իսկապես դժվար էր անցնել, բայց նրանք մեկ փափագուն էին՝ հագեցնել սաստիկ ծարավը։ Ճանապարհորդների մի մասը չդիմանալով դժվարություններին այլևս անկարող եղավ շարունակելու ճանապարհը և այդպես էլ չհասավ ջրի աղբյուրին։ Մինչդեռ խմբի մյուս մասը, հաղթահարելով ամեն խոչընդոտ, հասավ փափագելի ակունքին և կոտրելով սաստիկ ծարավը նոր թարմությամբ շարունակեց արշավը։ Այսօր էլ տիրոջ տան մեջ նրա սուրբ ներկայությունից բխում են կենարար ջուրեր։ Այսօր էլ բարձրյալի գահից շարունակում է հոսել կյանքի ջուրը։ Եվ փառք Աստծուն քեզ համար, որ կարողացար հաղթահարել ամեն խոչընդոտ և հասնել այդ աղբյուրին։ Փառք Աստծուն քեզ համար, որ կարողացար անցնել ամեն դժվարությունից և հասնել այդ ակունքին։ Եվ հավատում եմ, որ այսօր էլ այդ ջրերը պիտի նոր թարմություն տան քեզ։ Այսօր էլ պիտի զորացնեն քեզ, որ հագեցնելով ծարավդ կարողանաս շարունակել քո հետագա ճանապարհը։ Այսօր էլ Աստված ջրեր ունի քեզ համար պատրաստած։ Այսօր էլ նա պիտի զորացնի քեզ, որ դու քո դժվարություններից այստեղ գալով հագեցնես քո ծարավը և նոր զորությունով շարունակես քո հետագան, շարունակես քո մնացած ճանապարհը։ Ամեն։ Եկեք փառք տանք այդպիսի Աստծուն, շնորհակալ ենք քո ներկայության համար, շնորհակալ ենք Հիսուս քո ջրերի համար, քո կենարար ջրերի համար, Տեր իմ Աստված, փառք ես մեր Տեր և Թագավոր, մենք եկել ենք քո սուրբ ներկայության մեջ, քեզանից խմելու և քեզանով կշնարալու, ալելույա։ Yeah.
Հալելույա Ամեն օր ծնցալու եմ քո արչեվ Ամեն օր երկելու եմ քեզ Իսուս քո խոսքով եմ ես ապրում Հալելույա Ճանաչեմ քեզ ավելի եմ քայլես ես Եվ ես քեզ ամենուր Սուստեր ամեն օր օշնելու եմ քեզ այս երկելու եմ քեզ որտեվ դու իմ խավարի մեջ հայտնվեցիր եւ դարձար ամբողջական դուս ես երկրպագում եմ քեզ ես օշնում եմ քեզ շնորհակալ եմ սուրտաստված շնորհակալ եմ կենթանի դեր շնորհակալ եմ Խաբարը լուսավորող աստված Փառքեց երկրպագություն քեզ աշխարհի լույս Երանդու խաբարի մեջ Շնորհակալ Դու դրեցի որպես Խորհրդանքներ Մեծ արել քեզ
Yeah.
Մենք երկրպագում ենք քեզ, մեծարում ենք քեզ, գովերգում ենք քեզ, սրտանց ասում ենք շնորհակալություն, քո բազում ողորմությունների և որդությունների համար Տե, սա քո շնորհքն է, որ մենք կանք, որ մենք այստեղ ենք, սիրում ենք քեզ, սպասում ենք քեզ, հետագա ամբողջ ընթացքը քո ձեռքերին ենք հանձնում Տեր, եւ մեր հետագա ամբողջ կյանքի ընթացքը քո ձեռքերին ենք հանձնում Տեր, Հիսուսի անունով, ամեն, եղեք օրհնված, նստեք, եղեք օրհնված, փառքացում. Ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ողջունում ենք նաեւ բոլոր նրանց, ովքեր այսօր առաջին անգամ են մեր մեջ. Թող Աստված զորացնի ձեզ, հաստատի ձեզ իր մեջ. Ողջունում ենք նաև նրանց, ովքեր ինտերնետով միացել են մեզ, Աստված օրհնի ձեր ամենքին. Մեկ հայտարարություն, ուրբաթ օրը ժամը 6-ին ավետարանչական ծառայություն կա այստեղ. Խնդրում ենք ձեր բարեկամներին, հարազատներին վկայեք, մեր եղբայր Աբրամ Տաշյանը պետք է ծառայի. Շնորհակալ ենք Աստծո ամեն բանի համար. Մի պատերազմից հետո հիշում եք Սամուել մարգարեն Իսրայելի հաղթանակից հետո մի քար վերցրեց, դրեց և անունը կոչեց Աբենեզեր, այսինքն Տերը մինչև այստեղ մեզ օգնեց. Մենք շնորհակալ ենք Աստծո, սա մեր Աբենեզերն է, Տերը մինչև այստեղ մեզ օգնեց, հետագա ընթացքն էլ նրա ձեռքերին է. Գիտեք, ոմանց տրված չէր հասնելու այստեղ մինչև, ոմանք տուն գնացին, բայց ես ու դու կանք դեռ, 2012 թվականը, սա նրա շնորհքն է, որ մենք այստեղ ենք. Նրանք, ովքեր գնացին, նրանք ինչ-որ մի բան էլ չեն կարող ավելացնել իրենց ունեցածի վրա, բայց ինձ ու քեզ Տերը դեռ շնորհք է տվել, որպեսզի ավելացնենք մեր ունեցածի վրա, թող Տերը տա, որ մենք այս տարի լինենք ավելի պտղաբեր, ամեն, ամեն, փառքասու, շնորհակալ ենք Աստծուց, սա նրա շնորհքն է, որ մենք կանք և կենդանի ենք. Երեմիայի ողբ 3-րդ գլուխ 22 համարից եմ կարդում. Տիրոջ ողորմություններն են, որ չվերջացանք, որովհետև չպակասեցան նրա գտությունները. Նրանք ամեն առավոտ նորանոր են, ամեն առավոտ մեծ է քո հավատարմությունը. Իմ բաժինը Տերն է, ասեց իմ հոգին, սրա համար նրան եմ հուսալու. Բարի է Տերը իրեն հուսացողներին, այն անձին, որ նրան որոնում է, լավ է հուսալ և սպասել լրությունով տիրոջ փրկությունը, լավ է հուսալ և սպասել, սիրելի քույրս, եղբայրս, Տերը խոստացել է, որ պետք է գա, մենք հավատում ենք դրան, ամեն, մենք հավատում ենք, նա խոստացել է, պետք է գա, բայց քանիսն են այստեղ սպասում նրա գալեստյանը, ամեն, ես վերջերս մտածում եմ այդ մասին, ես զգում եմ սպասումս ուրիշ տեսակը, ուրիշ բան է հավատալ, որ նա պետք է գա, բայց մի ուրիշ բան է սպասել նրա գալուստյանը. Պատկերացրեք ձեր հարազատը, որդին, կինը, ամուսինը, մտերիմ մարդը հեռու երկրում է գտնում, ու դուք սպասում եք նրա վերադարձին, ինչ սպասումով կսպասեիք, ուր որ գնում եք նրա մասին եք խոսում, սպասում, նա կգա, նա խոստացել է, նա կգա, մենք սպասում ենք նրան, փառք նրա անվանը. Ծննդոց 41-րդ գլխում մի պատմություն կար, հիշում եք Փարավոնի տեսած երազը, որ Հովսեփը մեկնաբանում էր, 7 առատության տարիները և 7 սովի տարիները, 7 տարի պետք է լիներ առատություն և 7 տարի պետք է լիներ սովը, և Հովսեփը խորհուրդ տվեց Փարավոնին, որ առատության այդ 7 տարիները տարիներին հավաքեր այնքան, որ սովի տարիներին սոված չմնային, նրանք այնքան հավաքեցին, որ ոչ միայն իրենք սոված չմնացին, այլ ուրիշ երկրների կարողանում էին տալ, վաճառել, այսինքն Հովսեփը սովորեցրեց, որ քո այդ առատության 7 տարիները կիրառիր, օգտագործիր այնպես, որ սովի, գալող սովի տարիներին սոված չլինես. Մի ասոմարտ ասում էր, ուղիր քո առատությունը ընդեմ քո սովի, որովհետև առատությունը և սովը իրար կողքի են, ինչպես ծորենն ու որոմը, իրար կողքի է, ամեն, հիմա մենք ամեն մեկս, քո առատության ժամանակը
ուղիր ընդեմ քո սովի։ Մենք չգիտենք դեռ ինչեր պետք է լինի երկրի վրա։ Ժողովող 11-ի մեկում ասում է՝ հացդ ջրերի երեսը գցիր։ Շատ օրեր հետո կգտնես, շատ օրեր, շատ օրեր, մենք չգիտենք որ օրերը։ Մենք ասացված ունենք, ում որ մի կտոր հաց էր տվել, իր դեմը եկավ։ Ուղիր քո առատությունը ընդեմ քո սովի։ Տերը օրհնի քեզ։ Մեկ ամիս ընդամենը դեռ չկա այս նոր տարվա մեջ։ Մոտ մեկ ամիս առաջ մենք ամեն մեկը ստարված էինք նոր տարվա առևտրով։ Գիտեք ոնց որ մրցարշավ լինի, մրցավազք լինի, ոնց որ թե նոր տարին ուղակի ուտելու տոնը։ Ես դեմ չեմ ուտել խմել ուրախանալուն, բայց ուղակի գերի չլինենք, ինչ որ մի բան հասկանում եք։ Հիմա եթե շատերին հարցնենք, թե ինչ կար ձեր սեղանին կամ ինչ կերակ, շատերը երևի արդեն մոռացած լինեն։ Բայց ես մտածում եմ, եթե դու ինչ որ մեկին կարողացել ես օգնել, որ նա իր սեղանի պակասը լրացնի քո տվածով, դա նա չի մոռանալու և երկինքը չի մոռանալու։ Հիմա ամեն բան անցել է։ Նեմյան ասում էր՝ գնացեք պարարտ բաներ կերեք և պատրաստություն չունեցողներին էլ բաժին տվեք, բաժին հանեք։ Դա չի մոռանալու։ Իսկ Հիսուսն ասում էր՝ գանձեր դիզեք երկնքում։ Բաներ կան, քո կերած անցավ ու գնաց։ Հիմա ինչ էականա, դե ինչ ես կերե, անկեղծ։ Բայց նա, որ դու արել ես, դա չի մոռացվելու։ Ուղիր քո առատություն ընդեմ քո սովի։ Փառք Աստծուն, ես ուզում եմ ուղղակի երկու համար կարդալ, շատ առակներ էր պատմում Տերը սրա մասին, երկու համար ուղղակի ժողովող 11-րդ գլխից 6 և 2-րդ համարները, 6 համարը և 2-րդ համարը։ Առավոտանց ցանիր քո սերմը և իրիկունը թող չդադարե քո ձեռքը, որովհետև չգիտես, թե որն է հաջողվելու, սա թե նա, կամ թե երկուսն էլ միասին են լավ լինելու։ Առավոտանց ցանիր քո սերմը։ Երկրորդ համարը՝ բաժին տուր 7-ին և 8-ին էլ, որովհետև չգիտես, ինչ չարիք պիտի լինի երկրի վրա, բաներ կան, որ պետք է գան ես երկրի վրա, մենք չգիտենք, բաներ կան, որ պետք է լինեն ես երկրի։ Ես ուզում եմ ուղղակի մի համար էլ ընթերցել, շատ համարներ կա, բայց մի համար եմ ուզում ընթերցել, հայտնության 3-րդ գլխի 10 համարը։ Որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամիցը, որ գալու է այս աշխարի վրա։ Ինչի է գալու այս աշխարի վրա? Որ փորձե երկրի երեսի վրա բնակվողներին, որովհետև դու պահեցիր համբերության իմ խոսքը, ես էլ քեզ կպահեմ այն բաներից, որ գալու է այս երկրի վրա, որպեսզի չշփոթվենք։ Հասկանում եք, բաներ կան, որ պետք է գան այս երկրի վրա։ Սիրելի քույրս, եղբայրս, Տերը չասեց, որ երկրի վրա մենք նեղություններ չենք ունենալու։ Ընդհակառակը, նա ասեց, աշխարհում նեղություններ կունենաք, բայց նեղության ժամին ես ձեր կողքին կլինեմ։ Հասկանում եք, նեղություններ կունենաք, կանչիր ինձ նեղությանդ օրը, ես քեզ կազատեմ, դու ինձ կփառավորես, բայց դրանից առաջ բան էր ասում էլի, Աստծո խոսքով ապրելը, հասկանում եք, պատարակիր Աստծուն գոհություն և վճարիր նրան քո ուխտերը, և կանչիր ինձ քո նեղությանդ օրումը, ես քեզ կազատեմ և դու ինձ կփառավորես, ասում էր ինքը Տերը։ Բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ այս կյանքի նեղությունները այնքան չեն, ինչքան որ նրա խոստումները, նրա խոստացածը շատ ավելին է, քան այս կյանքի նեղություններն ու դժվարությունները, Փառք Աստծուն դրա համար։ Իսկ այս կյանքում մենք շատ դժվարություններ ու նեղություններ ենք տեսնում, անչափահաս մասեր, մահեր, բաժանումներ, դժվարություններ, հիվանդություններ, պակասներ, ամեն տեսակի բաներ։ Պողոս առաքյալն ասում էր Հռոմեացի 8:18-ում, որ այնպես եմ դատում, որ այս ժամանակի նեղությունները հեչ բան են, բաղդատելու, համեմատելու այն գալիք փառքին, որ պետք է հայտնվի մեզ։ Պետրոսը ասեր, այն անեղծ, անառատ և անդարամ ժառանգությունը, որ երկնքում պահված է ձեզ համար։ Պողոսը ասեր, այն, որ աչք չտեսավ, ականջ չլսեց և սրտի մեջ չընկավ, Տերը պատրաստել է ում համար, իրեն սիրողների համար, փառք նրա անվանը։ Վերջերս մի ասումեց մարդի ժապավեն էի նայում, Քարոզը խոսում էր երկնքի մասին, նա ասում էր, ձեզ թվում է, որ երկինքը ուղղակի ինչ-որ հոգևոր հրեշտակներով, հեքիաթային ինչ-որ մի բան է, դա այդպես չի, դա սովորական երկիր է սրա նման,
որտեղ մեր սիրելինները սպասում են մեզ, ուղղակի այնտեղ գերեզմանոց չկա, որովհետև այնտեղ մահ չկա, այնտեղ հիվանդանոցներ չկա, որովհետև մարդիկ այնտեղ չեն հիվանդանում, այնտեղ լաց չկա, վիշ չկա, տարապանք չկա, սուկ չկա, տանջանք չկա, հավատում եք դրան, կարող ենք սրտանց ասել շնորհակալություն այդ հույսի համար, փառք Աստծո դրա համար, փառք Աստծո. Մենք շնորհակալ ենք, իրար մխիթ հարեցեք հենց սրանով, որովհետև երևացողները այս նեղությունները ժամանակավոր են։ Նա, որ խոստացավ Տերը, հավիտենական է, այնտեղ դու կփնտրես ու էլ չես գտնի նեղությունը, տառապանքը, տանջանքը։ Շատ ժամանակ ասում եմ հայրը ընդեղ ո՞նց են ապրելու։ Սիրելներ, Տերը, որ շանս ա տվել մեզ ապրելու այս երկրի վրա, սպասել նրան, բայց սպասելով ոչինչ չանելը ուղղակի վտանգավոր է, ուղղակի ոչինչ չանելը վտանգավոր է։ Հիշում եք մեկ տաղանդ ունեցողը, որ թաքցրեց, նա կորավ դրա համար, որ ուղղակի ոչինչ չարեց։ Մենք պետք է սպասենք նրան, մենք սպասում ենք, նա գալու է, բայց ոչ թե ձեռքներս ծալած նստենք, մենք պետք է լինենք պտղաբեր ավելու։ Եվ Տիրոջ Գալստյան վերջին նշանը, հիշում եք, Տերն ինքն ասում էր, որ արքայության այս ավետարանը պետք է բովանդակ աշխարհը քարոզվի ամեն հեթանոսների վկայություն լինելու համար։ Դա կատարվում է հիմա, մենք մասու բաժին դրա մեջ ունենանք։ Ես վերջերս շատ շեշտ եմ դնում այն բանին, ինչպես վկայենք, որ մարդիկ կարողանան ընդունեն, հավատան, համոզվեն։ Ես երեկ մի ընկերոջ հետ էի խոսում, որ քանի արդեն տարի ես խոսում եմ նրա հետ, ասում եմ, Վալեր, ես ուղղակի չեմ հավատում, ես մտածում եմ, որ եթե մենք ուղղակի կարողանանք մարդկանց, չգիտեմ, համոզել ասեմ, հավատացնել, թե ոնց, որ մարդիկ ուղղակի հավատան, որ Աստվածաշունչը միակ կենդանի Աստծո խոսքն է, մնացածը դրանից հետո է, եթե մարդը կարողանա հավատա, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, որովհետև մենք մնացած ինչ որ ասենք, մենք պետք է խոսենք Աստծո խոսքից, եթե նա հավատա, որ Աստծո խոսքն է, միակ ճշմարիտությունը, մեր համար հեշտ կլինի, մեզ պետք է ուղղակի դա մարդկանց հասկացնել, հավատացնել, համոզել, որ Աստվածաշունչը միակ Աստծո խոսքն է։ Շատերն ասում են մարդա գրե, եթե մարդը գրած լիներ, ամեն մարդ, որ գրի, իր անձից կգրի, իր փառքի համար կգրի, հավատացեք դա։ Իսկ ես շատ համարներ հանեցի, որ Աստվածաշունչ հենց ինքը հապացուցում է, որ Աստված ինքն է գրել, Աստվածը հեղինակը։ Ես երկու համար ուղղակի ասեմ, երկրորդ Պետրոս 1:21-ում ասում էր, Սուրբ Հոգուց շարժված Աստծո մարդիկ խոսեցան, ոչ թե ուղղակի մարդիկ, Աստծո մարդիկ, Սուրբ Հոգուց շարժված խոսեցան, Սուրբ Հոգու ներգործությամբ խոսեցին։ Եվ Տիմոթեոսի թղթում, 2 Տիմոթեոս 3:16-ում Պողոսն ասում էր, ամբողջ գիրքը Աստվածաշունչ է, ռուսերեն գրած Վսե Պիսանի, Աստվածաշունչ է։ Կարծում եմ, ես կարդացի մեկի ասացույց, Ջոն Լոկ, անգլիացի մանկավարժ փիլիսոփա 17-րդ դարի, որն ասում էր, Աստվածաշնչի հեղինակը Աստված է և նպատակը մեր փրկությունը, մարդկանց փրկությունը, Աստվածաշնչի հեղինակը Աստված է։ Ես ուզում եմ մի համար կարդալ, որը ես այսքան ժամանակ կարդալուց ոնց որ թե չի հասկացել, կամ ուրիշ տեսակ բացվի, ես ուզում եմ երկու անգամ լսեք սա, Հռոմեացի 1:16-ը, ավետարանը Աստուծո զորությունն է ամեն հավատացողին փրկելու համար, ավետարանը Աստուծո զորությունն է փրկելու համար ամեն հավատացողին, ավետարանը Աստուծո զորությունն է փրկելու համար, միթե սա հրաշալի չէ, փրկելու ամեն հավատացողին։ Եվ հիմա դու քո ֆինանսով պետք է նպաստես ավետարանի տարածմանը, որովհետև քո ֆինանսը օգտագործվի ավետարանը տարածելու համար, ուղղակի ոչինչ չանել ասեցինք, որ վտանգավոր է։ Վերջերս ես մի գովաստ կարդացի, ինչ-որ բանկի գովաստ էր, ես հաջորդ անգամ նորից գնացի, ավելի ստույգ բառերը իմանալու տեսարդը փոխված է, հետաքրքիր գրված էր մոտավորապես այսպես, եթե ուզում ես քո ֆինանսը շատանա, խնա իրան։ Ես մտածում եմ, ինչքան տարբեր է հոգևոր օրենքը և աշխարհի օրենքը, ուղղակի հակառակ։ Իրականում, երբ որ մարմնավոր մտքով մտածում ես, երկու հատ ունես, երկուսն էլ ես տամ, կավելանա, մարմնավոր օրենքը դա է, աշխարհի օրենքը դա է, կավելանա, բայց հոգևորը ճիշտ հակառակն է ասել, կա որ ծրում է, տալիս է, բաժանում է, ծրում է և էլի ավելանում է, բայց չափից դուրս խնայող կա, Սատան կարոտություն է քաշում, աշխարհն ասում է խնայիր, կավելանա,
Հոգևոր օրենքն ասում է, խնայողը կարոտություն կքաշի։ Սիրելի քույրս, եղբայրս, մենք այս երկու օրենքից որևիցե մեկը պետք է հավատանք ու վերցնենք։ Դա մեր կամքն է։ Ամեն։ Եկենք կանգնենք ոտքի և օրհնենք նրան և մեր երգով և մեր զոհաբերությունով։ Աստված օրհնի ձեզ։ Yeah.
Գողություն քեզ տե Շնորհակալ են քեզ տե Ինչ մեծ ես դու հայ Ինչ մեծ է քո սիրտը Oh, now he can't stop him there. God.
շատ զորավոր, թող նրան լինի ողջ փառքն ու պատիվը, այսուհետև մինչև ամիջյան, հալելույա։